collaboration, then we are very happy to sign a memorandum of agreement to renew it together in this hall. So first of all, I'd like to thank you, dear colleague, for this opportunity to visit this beautiful city. Մենք նոր ենք սկսում այդ արդարադատության տների աշխատանքը, ձևավորումը, զարգացումը։ Մեզ համար շատ կարևոր է օգտվել վրացական փորձից, եւ ես նաեւ հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դուք ձեզ հետ բերել եք մոբայլ արդարադատության տան այդ մեծ մեքենան, որը կցուցադրվի բոլոր գործընկերներին, եւ մենք կտեսնենք, թե ինչպես է Վրաստանը նաեւ հաջողացնում ոչ միայն մեծ քաղաքներում այդ ծառայությունները ապահովել, այլև նույնիսկ հեռավոր գյուղերում։ Ամբողջությամբ Հայաստան եւ Վրաստանի միջեւ կա շատ ջերմ հարաբերություններ, իմ կարծիքով այսպիսի հարաբերություններ երբեք չեն եղել, եւ դա իհարկե մեր լիդերների, մեր վարչապետների շնորհիվ է, եւ ուզում եմ, որ շնորհակալություն հայտնենք երկուսին էլ։ Աղնիշնու լիգանացած գაკეთებած შესაძლებელი უკვე პრობოქსის საშუალებით ბიუროში მოუსვენ. Ჩვენ პრობოქსის საშუალებით გავალკმეთ და აღნიშნული 5 იძლევა იმის საშუალებას, რომ დისტანციურად მოხდეს მსგავსი ჯარიმის გაუქმება. Შემდეგ არის სწრაფი მომსახურების სივრცე.